Ես նկատեմ։ Արտու չի խոսա, Արտու, Արտու, լավ, Այս տարի ամենաթանկը պնդուկն է, ասում են ինչ-որ Վրաստանի հետ է կապված, չերես Վրաստան Թուրքիայի է հետում, Թուրքիայից է Եվրոպա, այդ դրա համար գները մի քիչ բարձրացել է։ Ասում են ինչ-որ դիֆիցիտ կա հիմնական։ Հա, պնդուկի դիֆիցիտ կա։ Մնացածը նորմալ է։ Տարի ինչքան է գինը։ Պնդուկը խոշորը 6000, 5.5-6000։ Հա, այսինքն բավականին թանկացել է։ Ահա։ Իսկ նորություններ ունեք, որ այս տարի ինչ-որ չգիտեմ նորություն։ Հա, այս տարի նորությունները այս տեկաներն են, քուրջա, այս բաներն էլի, կլեպով։ Չգիտեմ, ժողովուրդը ծանոթ են, օգտվեք։ Օպերատորին է տվեք, պեկան են ասում։ Լավ ամեն ինչ, պարկ ասու, ապրում ենք, քուրջան, նորմալ է։ Առևտուր ինչպես է։ Արդեն սկսվել է նոր տարի։ Հա, տարի ժողովուրդը ոնց որ ավելի ակտիվ է։ Հա, սա։ Չասեմ։ Իսկ հիմա արդեն նկատում եք առևտուր, որ սկսված Հա, մի թե հիմնականում շաբաթ կիրակի է, լիքն են ժողովուրդը, քուրջան։ Սենց օրերն էլ էլի, լավ է, նորմալ է։ Ժողովուրդը փետակը սիրում է, էլի։ Սովորություն կա էլի, ես մեր ժողովրդի մոտ փետակ սիրում սիրում է։ ընդհանուր, որ այսպես ասած նախորդ տարվա համեմատ օրինակ ավելի էժանացել է, ի՞նչն է։ Չէ, մնացածը նույնն է, այս նույն հնդկականները կարելի ասել նույնն է։ Օրինակ ձեզ մի բան ասեմ, նախորդ տարիների համեմատ սրանք լավ էժանացել են, որտեղ մի քանի օքեյ էին բերում, ինքնըստինքյան գինը իրանք էին որոշում։ Հիմա շատերն են բերում։ Օրինակ այս մակադամիան հիմա դարել է ջրի գին, 4.5։ Առաջ ինչ էր, 12-14 հազար չէր։ Իսկ քանի որ հիմա այս բան մենակ դες հետ դեռևս հաջողվեց խոսել, ի՞նչն է պատճառը, որ այստեղ մարդիկ շատ չեն ուզում խոսել։ Շիմանա բնավորության հարց է, քուրջա։ Ես էլ քիչ խոսքան եմ։ Պրոստը այսօր տրամադրությունից տեղն է, էլի։ Դեպքեն վեկալը։ Ժամբելասը թողնի ապոն հանիցուս։ Յաշնի բազարնա։ Ժամբելասը թողնի ապոն հանիցուս։ Յաշնի բազարնա։ Այս տարբերակը 120,000 դրամ է, լրիվ չի հավաքվել, բայց չի բացվում։ Պետք առևտրի կենտրոնը երկար տարիներ է, այս կենտրոնը գոյություն ունի, միշտ էլ մարդիկ գալիս են իրենց գնումների համար այստեղ, մարդկանց հոսքը փեթակ, ինչ հետո պայմանավորված, փեթակում ավելի մաչելի են գները, ի տարբերություն խանութներին, դե քանի որ այս շուկան մեծածախ շուկա է համարվում զուտ այդքան բաներ։ Ինչ մնում է ընդհանուր, եթե տարվա կտրվածքով առևտրին նայենք, բնականաբար առիթը այս անկում առևտուրը անկում ապրել ագին նախորդ տարիների հետ, եթե համեմատենք, ինչ են նպաստում դրան, այս մեր հարթակները, հա, էլի Վալբերից, Պինտոդու եւ այլ, թեև մարդիկ կամաց վերադառնում են այդ հարթակներից, տեսնում են այլ բան, այդ հարթակներում պատվիրում են ապրանքը ստանալուց հետո տեսնում են, որ իրանց տեսածն ու գրված ինչ-որ այդ ապրանքի մասին գրված է եղել, չի համապատասխանում, վերադարձնում են, լինում են դեպքեր, որ առաջարկում են մեզ այդ ապրանքը։ Դա ընդհանուր տարվա մասով, նոր տարվա կապակցությամբ էլ մեր խանութի տեսականին նոր տարվա հետ կապ չունեցող, հա, մեզ մոտ տենց ինչ-որ շարժի տարբերություն չի նկատվում, այլ հակառակը ավելի նստած առևտուրը սենց ասեմ։ Գուցե այլ տաղավարներում, որտեղ որ նոր տարվա հետ կապված ապրանքներ են վաճառում, իրենց մոտ կարող է ինչ-որ բան փոփոխվել է, ես իրանց փոխարեն ոչինչ չեմ կարող ասել։ Իսկ այստեղից ընդհանրապես նոր տարվան որոշում են մարդիկ ինչ-որ գնել նվերի տեսքով, այսինքն որպես նվեր։ Մեր բաժնից, հա իհարկե, սրանք ինչ-որ տենց սիմվոլիկ փոքրիկ բաներ գնում են, դե մարդը եկել է, հասել է փեթակ, պատտվում է ինչ-որ բան գնելու, հանդիպում է նման խանութ, մարդկանց քաշում է այս խանութը, հա, անկախ
կին կլինի, տղամարդ կլինի, այն մարդը ով մեքենա ունի, իրան հետաքրքիր է այս բաժինը, մտնում են սիմվոլիկ ինչ-որ մի բան ձեռք բերում են։ Բայց տենց որ ասես նոր տարվա հետ կապված ինչ-որ զգալի տարբերություն կա, ոչ էս բաժնում, ոչ էս տեսականիով։